Ողջույն, առաջին դրատվականը շարունակում է գտնվել Գեղարքունիքի մարզում, մենք այս պահին գտնվում ենք Սոտք համայնքում։ Ինչպես գիտեք, սեպտեմբերի 13-ին Ադրբեջանի հարձակման թիրախում է նաև Սոտք համայնքը, և այստեղ ադրբեջանական կողմը չի խորշել նաև թիրախավորել քաղաքացիական ենթակառուցվածքները։ Ճանապարհներ, կամուրջներ, դպրոցներ, տներ, մենք փորձելու ենք տեսնել ով կա հիմա գյուղում, ինչ իրավիճակ է, ինչից են տուժել մարդիկ և առհասարակ ինչ սպասումներ ունեն։ Բարև ձեզ, կխնդրեմ կասեք գիշերը Սոտքում ինչպես է անցել։ Բարև ձեզ, այս գիշեր խախանդ է եղել, ոչ մի դեպք չի պատահել, բայց ասենք այդ ասկոլկոքից, որ բան արել, դե տեսար նոր մի հատ ունը լավարվել, բաժարին եկել է, հանգցրել է, բայց խախանդ է, տղամարդիկ եկել են, նայել են, հսկել են, ու լրիվ գյուղը տարահանված է սախ, ոչ մի կին, ոչ մի երեխա չկա։ Ա դուք ինչ եք մնաց։ Ես միշտ էլ մնում եմ, ամեն պատերազմի վախտը ես գյուղից չեմ շարժվել, միչև այս են գնում, միչև ժամը 6-ան սկս մնացել ենք, որ մի քիչ հաստայտի, որ տանը չլի, սախ շուշեքը փշրվել է։ Սեպտեմբերի 13-ին ես վերջին հարցակում։ Հա, բայց էս է։ Կարող եք ցույց տալ մեզ, քայլենք դեպի ձեր տանը։ Դե գնանք էս աներքևն էլ ուտում ենք։ Դեք, հա, քայլենք տեսնենք որտեղ է վնասվել։ Իսկ ամսի 13-ին, հա, կարող եք ասել որտեղ էիք, որ սկսվեց ադրբեջանական հարձակումը։ Ադրբեջանական հարձակումը մենք տունը քնած ենք եղել ժամը 12-ին, 12-ից 20 պակաս պարկած ենք հլել, տելևիզոր ենք նայում, մեկ էլ տեսան գրոց, բրոց, ասինք երևի երկինք նա, բանա, երևի անձրևա գալիս, ասից անձրևա տված, տեսանք չէ արդեն շատացավ, հա, դմ, շուշեքը էստան, շուշեքը լրիվ ծխլվում ա, հա, ասինք տունը կփլվի, դուրս թռանք, տնից դուրս թռանք, տեսանք արդեն ինչ, հրետանիով սաղ ռմբակոծում են դեպի զորամաս։ Իսկ տան դուս եկանք արդեն, տեսնանք ինչա դեր ժողովուրդը արդեն մեքենաներով փախչում են, երեխեքին հանեցին, նրանք արդեն իմացան, որ պատերազմա, ես ինչա ռմբակոծում են զորամասին, դե արդեն սկսվեց գյուղի ժողովուրդը դուս եկան, տարահանեցին, երեխեքը պուճուր երեխեք ունեին, է Սարևանի բանի, սաղ բռնեցին ու դուս եկան, դե ասինք ուր գնանք, բաս թողենք դռները դորը գնանք, էլի ասենք։ Իսկ այդ պահին տանը ովքերով էիք։ Ես ու ամուսինս ենք, այս Հարևանի տանը ինքը ամուսինը եկել են, մի աղջկա երեխեքով բանով եկել էին, նրան շուշեքն էլ ցնցումը ընդղել է ընկել, նրան շուշեքն էլ ջարդված, երեխեքը հաշվանդամ երեխա ունի, չէր դիմանում, հա, այս Հարևանը բանը սաղ ժամը 2-ին լրիվ դուրս եկան, ես ասացի տեղ չենք գնում, մնանք տեսնանք ինչ ենք անում, մնացինք, դե ահավոր բանը, կրակոցները ահավոր էր, եկանք այս պատի անկյունումը տենց լրվեցինք Հարևաններով, մինչև ժամը քանիսը, մինչև 5-ից 6-ը մեր նախկին համայնքապետը եկավ, հորը տարավ, ասես սաղտով դուս եկեք։ Այսինքն ամբողջ գիշեր անցկացրել եք պատի տակ դուք։ Այս անեն հաստ պատի տակին, ասես դա ապահովա։ Հա, դե ասկոկը մեր տանը հավոր էր, որովհետև ասկոկը գալիս էին ժեշտի գրիշայա, դրում գնում վախենում էինք, խոտնելնդը։ Հա, ուր թողեն գնանք, վարվի դեզերը։ Մեկ էլ ինքը եկավ համայնքապետը նախկին, եկավ հորը վերցրեց, հեն էր մնացել, արդեն ընտանիքը տարել էր Մարտունի, հա, վերջը, հեն էլ գնաց, մենք մնացինք ընդը, ասի ջանդամին էլ ինչ ուզում են անեն, էլ տեղ չեմ գրում, թոք քանդվի տանը մնամ, արդեն հոգնել էի, ոտերս ուռվել է, ասի պարկեմ անասունը հեն էմ, որ տեղավորում, ամուսինս եկավ կպրծի, սաղվատա, շուտրա, դա շատ էր վախենում ամուսինս, ասինք դե լավ, անասունին խոտ տվեցինք ու փախան գնացինք Վարդենիս, գնացինք այդ Կարճախպուրի անտարի մեջին, մեքենան կանեցրինք, հասկերանք, քնեցինք ընդը, մի քիչ հանգստացանք, եկանք բան, 24 ժամ, Վարդենիսի այն անկյունումը, 24 ժամ խանութի մոտը
ասացին կարանք մնանք ստա դեր սախ տղեկը արդեն ունեին գյուղի տղեկը լրիվը տեին բայց ընտանիքները հանած էր մնացին գիշերեցին գիտեղ այդ 24 ժամը մոտ ապրած առավոտ ու շուտ դա էլ մեզ կոֆե պան հյուրասիրեց հեռախոսները զարյատքի տերեցինք ու եկանք անասունները տեղավորում ենք ինչ անենք դե հիմա Կրակոս չի եղել գիշերը հանգիստենել գյուղում էլ մի 6-7 տղամարդ մնացելա Տեսնայում էին, որովհետև ընդեղ ասացին, ինչ որ ուզում են տներից գողություն անեն։ Այդ ոստիկաններին ասացինք, որ ստեղ սպան կա, ասում են, որ ուզում են գյուղում արդեն կարողա լրիվ քանդվածա գողություն անեն, ասաց, պետք է մեկ բանին, ընդեղ ասեք, կգնանք կհսկենք։ Դե առավոտը ժամը 5:06-ին արդեն էս առավոտը, 6-ին տեսանք սաղ տղերից էս 3 գյուղի տղամարդիկ մեքենաներով որ դեղ քնելա եկան ասացին հավաքվեն գնանք գիշերը Կրակոս չի եղել հանգիստ են գնանք մեր անասուններին տեղավորենք հիմա եկել ենք էսա անասուններին տեղավորենք բան անենք դե հələ հոսանքի հարց չկա հələ գնանք էլի վարդենիսում հոսանքները զարյատքի տնենք բան տեսնանք ինչա կատարում ինչ են որոշել ինչ են անելու զորամասի համար շատ են գլացում զորամասը ահա որ վիճակը Ահա որ վիճակը 44 օրվա պատերազմում այս ձևի չեր եղել։ Հա, զորամասը ահա որ է, այս զորամասը իմ ձեռքերով սարկելում, Աբրամյան Մուրադի ցավը տանում, ամեն մի շուղը սարկելուց բանա, լրիվ սարկած քանդին, մեկ էլ արդեն որ խփել էին մրզենքի պահեսներին, մեքենաները պատրաստ որ ուժը դուսկային մեքենաների վրա սաղ զենքեր էր լրի պայթեցին սաղ պայթեցին քոնդլուն բա Աբրամյան Մուրադը ինձ ձևի է սարկել գժանոցի սարկել ազորամաս ես ձևի քանդեցի դե տները փուլվել են դե հիմա մանը գալի տնանգում նա շատը որին նա ես իմ հին շուների վել համարյա բնասա ինչ անենք ես ես գոմի են պատը քանդվելա գրիշեն դրածա բայց պատը ցնցումից այդ տակի շությունները 33 տարի մենք ենք մի 30 տարվա էլ գոմա թուրքերի վխտած հա դե քանդվեց ընդը շուշե քեսա գնանք նկարի տեսին շվիճակա ամեն պատերազմում այս ձևա խիստն սպան այլում վրտվելն թոքյան ասն դուս եկ իմ փոխատուցում տան դուս կան քինանք բայց ուր գնանք էս էլ մեր հողն արդեն թող են գնանք ստալով ուր գնանք լավ ի՞նչ ակնկալիքներ ունեք ի վերջո ի՞նչ է կատարվում ասցես ի՞նչ պետք է անի իշխանությունը ի՞նչ սպասումներ ունեք ոչ մի բանը չեն անում իշխանությունը գալիս է տեսնում է որ միանից եղանակը չի լավ մարդիկ ցանում են բերք են ստանում միանից ասում է էսա ծորեն ենք տալիս ու գրքույկներ ունենք հողամասեր ունենք ծորեն ենք տալիս էսա ցանեցեք ինձ ասում է դու վարի տեսնամ նոր ցանեմ բայց այս տրակտորիստներին գումար տամ որպես ինչ դուժված ենք սաղսը տանջված մարդիկ են գնացել ենք ես այս տարիքին քացել եմ խոտ եմ ամուսնուս հետ հարում բերում որ անասունին էլ պահենք բարև անասունին էլ պահենք ու 2 կոպեկ ծախենք մեր այդ բենզինի բանի հախահանենք միանից վարկերն են ժողովրդին հեշտ այս տները սարկելը վարկերն են խխտում տոկոսներ ավելացնում ես իմ հինչեր միանից զանգում առավոտից այդ վարկսեմը զանգում ասում աղջի ջան մեր դրությունը շատ վատ է մենք իմի Թուրքիի լծի տակին էսա խոտ ենք հարցնում ի՞նչ ա եղել ձեզ շատ լավ է դե այ մի օր այի մի հատ նայտես այստեղ ի՞նչ ա կատարվում դու քիչ զանգի հերախոսները հա դե դոնց կառավարությունը ի՞նչ սաղ տները մեկ-մեկ ու նայելով այնա համայքի առաջվա համայքապետի տներնա սարկես լիվ ջահելություն ասացին դե մենք էլ բաղնիկ սարկենք մենք էլ եվրոտին ենք այնա իմ աղջիկս ինքպես էս վարկա վերցրել 5 տներ սարկել գնանք նկարի տես բան չի եղել ընդ հա տներ սարկել վարկի տակ այն մի պատերազմին երեխես տրակտի տակը քսեցին մահացավ թողեցին գլուխ վերցրեցին գնացին հիմա սաղ վարկերը քրմեն քաղաքում ես իմ որտեղ ես բնի մեջ ին նստած որ վարկերը փագեն խիտն սպանալում առաջնահերթ 4 օր պատերազմը սկսված երեխես մահացավ 4 օրից հետո կարտոշկի դաշտը մաշտը սաղ բրզա հիմա այս բանին ամենաառաջնահերթ ի՞նչ աջակցության կարիք ունեք դուք Գյուղը լրիվ աջակցության կարիք ունում։ Փետ պիտի առնեն, հա, խոտերը դե բերել են լավից վատից, էժանը լա,
Ha de et kamera hala çünkü manum un kota şat var vız mu kiş var vız. Ha de kota peta apuruş zimer var apuruş sağ sarnalar sıra cagovur ta hava kelen var. Zimer uutan et ate ha iyi kora hoşan çıkalıp lakkavas piçasam talpten tapi biteneli. Sen zertun ne hatsız? Eselaim tun tağım estanlık. Ve çaza dolatı ve çara. Bunu ve çeresin ki bu vışmi bam resmanat. Երեխաներ, թորներ, որտեղ է։ Երեխաներ, երեք աղջիկ ունեմ, երեքն էլ ամուսնացած, մեկը Ռուսաստանա, մեկը աշտարակա, փեսեսը սպայա, հա։ Թորներ ունեք։ Թորներ ունեմ, հա, թորներ ունեմ, բայց երկու թորս էլ մահացավ, մեկը Ռուսաստանին վթարի, մեկն էլ ստեղ կարտոշկի դաշտում տրակտորի տակ ընկավ մահացավ, հա, դեսա, դեսա։ Ես նախորդի կրակոցների հետ։ Հա, ես այդ գիշերն արել հենց, այդ գիշերս ես ես փլվելա, ժամը 4-ին եկած ասացին եկեղեցու վրա ել են խփել, այն հարևանի… Որ մասում են խփել եկեղեցու։ Եկեղեցուն հենց ամիջապես չի կպել, այն հարևանի այս խոտի դեզը ցույց տամ այնտեղ, հա, ես սաղ ես էլ տեսնում ես, լրի փշրովեց ու թափեց, եկած է 4-ան սկս, եկած է սաղ թափվելա։ Հեսա, հեսա մար վիճակս, հեսա, են միան կամել այլ էլ էլի, կտրատվել, ոչ մեկը, ոչ մեկ հունություն չտովեցին, տրնումս ամուսինս մի կերպ, բանիսը, մասիսինս շուշեք ենք բերել կսել, հիմիք էլ լրի, անա, պշրված, հեսա այս վիճակնա, այս հարևանի Եթեր դրատուններ, հա, եկել եմ, սա էլ փոքր երեխեք ալել վերջել ու պախելա, անասուններ եկել եմ տսել ծնցումից դուր բացվելա, լրիվ անասունը, ահավոր, անասուն ունի, շատ ունի, անասունին բանա արել, դուս են եկել սախ, մի կերպ հավաքել եմ իրար գլուխ, դե մեկ է, մենակ ես եմ մնացել սա, ամուսինս մեկ էլ են հարևան, մնացածը կամ ոչ, մեկ էն է են դմի հիվանդ, աղջիկա ուլայ է, անունը իրա մաման էլ ամնացել ձեր հիվանդ կնիկա, աս ես տրնց է, ես տրնց լսել է մանասունները միջև եկել են, սորի ուժե իրիկ ունել են եկը տեղավորել առավոտներ, են են հետևի տեզնա կանդվը, ոնդը պաժարանգել, տղնեկա վազատեց, հա, դետ է տնց, ծունցումներից, հա, էյանի վրա է անգել, հա, այդ վիճակն, ահավոր վիճակը։ Իսկ քաղաքացիական վերակցության շրջանում տուժել են։ Քաղաքացիական մարդիկ էլի այստեղ բնակվողները անձնապես վիրավորում կամ ինչ-որ բան ստացել։ Քեզի շատ վիրավորներ ունենք, շատ ես իմ հինչ մեր ստղնայոմնիկները, բանա այդ ջերմուկի պոստը, որ գրավել են, 4 հոգի կամ ոչ մի մանն գալիս։ Իսկ բնակչության շրջանում, բնակչության շրջանում։ Այստեղ չէ, այստեղ ոչ մեկը զոհ չենք տվել, այս տարածքում ժողովուրդը չէ, բայց մեր նայոմնիկները այդտեղ կամ ոչ հիմա ասում են երկուսը մահացածա գերի են վերցրել, չկա, չենք ասում ոչ մի բան, դե ժողովուրդից մահացող չենք ունեցել, այդ այնց ատեսանք ինչ ենք որոշում, ինչ ենք անում, որ ասենք թա տարածք չունենք, արել ենք, մշակել ենք, ահա, արել ենք, միջև են պակրիշկեք իմ տարածքն ա, սաղ տարածք ունենք, նրեշի որ ասենք բանենք էլի, թուլ մարդ ենք, չէ, իսկ ասենք թա 93-ից ես զորամասնում աշխատը միջև 2007-ը, լրիվ իմ ձերքով սարկած ճաշարանի վարի չեմ էլ էլ, ծառայել եմ հոգեպես, ես իմ իր ձևի եմ ծառայել, միջև հիմի սաղ գիշերը են հին ծառայած երեխեքն են ինձի զանգահարում, դե հիմա ինչ անենք, գեներալներ ունեինք լավ, ինչ անենք, դե գիտես, ուժետու բանակի կյանքը գիտես, ես բանակը լավ 10 մատով ճանաչում եմ, էսի երգիր չի, որ երգիրը քանդեցին, ծախը լոն, են գյուղումը եկել են հենց ղեկավարդ եկա ասնցամ, ես ինչ տեղա, ես ինչ ասում, 10 մարդ են ապրում, բամի ես ինչ տարածքա, ես ինչ տարածքա, ես յանը լրի վարեցին, խոտերը վարեցին։ Իսկ ձեր հարևաններն ինչ են ասում, պատրաստվում են վերադառնալ գյուղ։ Բա պետի գա, անենա զանգում էի, եթե զանգում, ասցի եկեք դե գիշերը խախանդալել, մրտները թողենք, այդ ցավտանում որ դուրը փակլի, ասենք շուշեքն էլ ստես կտարածվածի լի, պարզա չէ մարդ համտնելու, թեկուս հենց որ չէ, ասենք թա, զիմորների տեղնը չեն իմանում, կարողակյան մնան, բայց դե եկեք ծրտներին տեր կանգնեցեք, որ գողություն չանեն, տեսնենք ինչ հակադարում, որ մեկ էլ կսեն էլի ուժե, կետանք էլի, կետանք ուր, կետանք,
Ասենք թե հիմա հելա հու ես ասացի հա ստեղ այս հողը հանձնում եմ գնամ Երևան գնամ ընդ ցույց են անում ով է ինչ օգնում օգնող կա մեկը դու սա գալի մի բան ասի չէ ընտրություն ա մենակ ասում են եկեք ընտրեցեք չենք ընտրելու այլ ոչ մեկին չենք ընտրել հա չենք ընտրել հա բանակի բանակը շատ ուժեղ արել մեր հայաստանի արտիլերիան մի նամյոտը չկար ոչ մի տեղ չկար մի տեսի հպարտի ինչ արտիլերիստ ունեինք դրմիան արմանը մահացավ այն մի պատերազմի մահացավ դες ինչ հերոս բանակ ունեինք բանակի ողնաշարը կոտրում ես ջարդում ես բանակ չկա բանակը որ չլինի ով է մեր տերելնելու այսօր այսօր հիմա սաղ նայոմնիկ են ոչ աշխատավարձ են բարձրացնում ոչ մի բանով օգնում են այդ մարդկանց որ քինան կաղնուն կյանքի զող տվեց մահացավ երկու երեխա ունի այն մեկին երկու երեխա ունի այն մեկին երկու երեխա ունի որպես խի հիմա ի՞նչ եք անում այստեղ գյուղում արդեն տնավորվում եք հա հա բայց ես ոչ մի տեղ չեմ գնալու հիմա իմ տներն ա սաղի մանասուններն ա գնայի զուտլի տեղավորելում հիմա էլ այստեղ անասուն կա տեղավորում եմ մի կտոր հաց ուտենք դուրս գանք գնանք վարդենիս մոմա բան առնենք ու այդ ինչա զարյատկի տինենք հեռախոսները կապելի Ուղղակի էլ մտանը գիշերը մնանք քչումը մնալուց այս վիճակին ինչ պետք է լինի գնանք ում հաց ուտենք լրիվն էլ մեզ նման տանջված մարդը մարդկարսկի քաղաքի մեջին չի եկել որ հաց առնի որ տանի իր տանը ուտի ես քինա մեն մարդու հացը ես որ պետք է տանեմ իմ հացը այդ մարդու տանը ուտեմ այնա փողոցում կուտեմ ծառի տակին կնստեմ կուտեմ թողեմ կամ քիչի Շնորհակալ եմ։ Անվտանգ մնացեք։ Դե հիմի սա խափում են, չգիտենք ինչ անելու։ Խափոցի է։ Այսին էս ենք տալու, օկնի պիտենք, ծորեն ենք տալու, էս ենք անելու, այն ոչ մի բանը չեն տալիս։ Ջանդամին լի։ Մենա խաղախ թող մնա։ Ես էլ Ալիևն էլ կդրվի, որ կանչ մնացման ես չայ խմենք։ Պարզա որ ասում է, ուզում եմ։ Նա ասում է, ուզում եմ սանկետ տալիս են։ Դե պիտի գալ դեր կանգնի։